Kumandan hanerde için koşu açı, bayaslanız ve dümeyen kanlı yeri kurak ilaması ile alır. Nıram kent karşısında Mustafa Kanda, hayaslanı ortası yetkik kent araçı. Ne hayaslanı çeşit araçı? Amin çölleri yuvaca, hükümler vermek araç, kimse sadegeri anlayın, kesel ayrıca hayaslanı. Ընդգրկված են նրանց քարտեզի մեջ որպես խալիֆատ։ Ինչպես առաջացավ այդ հրեշը, որը մի քանի տարի առաջ ընդհանրապես գոյություն չուներ, ինձ հիշատակում չկա դրա մասին։ Շատ տարօրինակ, մինչև վերջին սպարշը, ի վերջո ով ֆինանսավոր դրած։ Եթե նրանք ասում են, որ ֆինանսավորումը մեր գումարներ առաջանում են գրավված տարածքների նախտից, ապա մինչև այդ պետք էր, ինչպես գրավեցին տարածքներ, ասենք նույն իրաքից։ Հետևաբար պետք է նշենք, որ ինչու մեկը լուրջ գումարներ են ներդրել։ Քանզի մեծ հաջողությամբ և լավ, շատ նորագույն ձեռքերով նրանց հաջողվեց, շատ արագ։ Իրենց ազդեցության տակ վերցնել Իրաքի 1/3-ը։ Այսօր նրանք նստած են Սիրիայի տարածքի 2/3-ի վրա։ Եվ մի հսկայական տարածք են զբաղեցնում բնական ռեսուրսերով հանդերձ։ Ամենավատը այն է, որ այդ թվում նաև տիրապետում են տարբեր այլ ձնատեսակների։ Նույնիսկ ըստ որոշ լուրերի զարին պայեստեր են նրանք միացել, իրենց դրամատիկ պատկերը։ Ինչ են սպասում Հայաստանի այդ պատկերից։ Մի բան է պարզ, որ Իսլամական Հանրապետության հետ լրջագործությունն աշխատել է միտքը թուրքական հետախուզությունը արտաք։ Եվ այդ առումով ավելի քան մենք վտանգված ենք։ Ինչ արեցին թուրքերը։ Որպեսզի հանրության աչքերի ու ուղղակի խոսք չեն, նրանք Սիրիայի սահմանից մի քանի ճամբարներ ստեղծեցին, որտեղ հավաքել էին քուրդ եզդի մանջուկների, այսպես ասած, ապաստաններ են տվել։ Միևնույն ժամանակ Գաղթնի զինում էին Իսլամական պետությունը, որն է նկատել։ Սադամ Հուսեյնից հետո Իրաքը բաժանվեց 3 մասի։ Դա շիաներով արաբներ, փոխրամնակ սուններով Բաղդադի կենտրոնը և քրդաբնակ հյուսիսը դիմում։ Թուրքերը վտանգված էին այն առումով, որ մտածում էին այս բաժանումից հետո իրոք ստեղծվի Քրդստանը։ Սիրիական դեպքերից հետո քրդական հատվածը Սիրիայի, այսինքն Սամանմերձ հատվածը Իրաքի հետ, նրանք գործ կանեցին և ավելի քան ակնարկվել, որ Քրդստանը կստեղծվի։ Եվ թուրքերը լավագույն է սուտակմոտեցին իրավիճակը, որպեսզի Իսլամական պետության ձեռքերով մորթազերծ ծանեն քրդերին։ Ինչ նրանց հաջողվեց։ 100 տարի անց, հիշում եք 15 թվականի մեզ կոտորումից հետո, այս անգամ էլ 100 տարի անց կոտորվեցին քրդերը և եզդիները։ Այսօր ոչ մեկը չի կարողանում ասել, թե մոտ այդպես ինչ քանակի մասնախոսք է, որտեղ երկները այրում են, երկները ոչացնում են, բայց որ երևն է, դա ակնարում է։ Մի բան եմ կարելի, Իսլամական պետությունը հիմքերը դրվեց Միացյալ Նահանգներում, ինչպես ասում ժամանակին Էլլանդենը մարսվում էր Միացյալ Նահանգների ճամբարներում, որպեսի
ղեկավարի մուջահեդներին սովետականության դեմ։ Հետո շուտ եկավ իրենց դեմ։ Նույն բանը կրկնվեց այս անգամ, քանի որ նրանց այդ 12-րդ խաղը Աբու Բակրը, այսպես կոչված կեղծ խաղը, 5 տարի շարունակ նստած է եղել Միացյալ Նահանգներում, Ահագրության փոխանցելու փոփոխվածով, ժամանակին շուտ ազատվել է բանտից և հայտնվել է այնտեղ, որը հետո նաև գլխավորեց այդ պետությունը։ Հիմա արդեն Միացյալ Նահանգները ստիպված են զենքի ուժով նրան կարգի իրավելու, ինչպես կատարվեց նույն Բենլադենի հետ։ Ստացվեց դեպքերը Բենլադենը։ Հիմա Հայաստանը և Իսլամական պետությունը։ Եթե Իսլամական պետությունը հետևում է իր ցուցակում առաջին շտամիներին, ապա կարող եմ միանշանակ ասել, որ Իսրայելից հետո միգուցե Իսրայելից և ներողություն, Իսրայելից և Իրանից հետո միգուցե երրորդ հորիզոնական մենք զբաղեցնում որպես պետություն։ Ես ասացի, թե ովքեր են ով է ֆինանսավորում հիմնականում և ում մասնագետներ են նստած, որտեղ ես կարող եմ երկու-երեք օրինակ բերել, թե ինչպես է պաշտպանվում Խալիդը այսօր, չակերտը, Խալիդ կոչված։ Համարյա անխոցելի է Խալիդը, որտեղ օպերատոր գործունեության ցանկացած նպուստը նա պահպանում է, նա կիսագրագետումը չեք կարող այդպես այդպիսի դիտելիքներ ունեմ, եթե նրան ուղղակի չսովորեցնեին, թե ինչ պետք է անեն։ Նույն տանը երեկոյից ավել չի գնալու, Հերակոս չունի, Հերասոս, Հերուստոսուս չունի, համակարգիչ չունի, այսինքն տեխնիկայի ոչ միջոց չկա Խալիֆի դեպքում, որպեսզի նրան կարողանան հետևել և ոչնչացնել։ Այսինքն այս ամեն ինչը, չնայած ես շատ բավական պրիմիտիվ բաներ եմ ասում, բայց մեկը պետք է դրանք հուշի և աննելով պետք է ասի, թե ինք իրեն ինչպես պետք է պատի։ Իսկ դա կարողանի միայն հատուկ ծառայություն։ Եվ ավելի քան ակնառու այսօր, որ դա հենց կատարվում միտքը։ Ինչու Հայաստան և մենք ինչ ակնկալիքներ ունենք։ Ցանկացած պարագայում նրանք կարող են ճանապարհ ստացնել դեպի Հայաստան։ Որտեղ նույն Վրաստանները մոտում քարտեզում են, իհարկե նրանք ասում են Ադրբեջաններ, բայց այստեղ մենք կարող ենք նաև մտածել, որ միգուցե անընդհատ խաղը մեր գլխի նորից պատրաստվում։ Այնպես որ ավելի քան պետք է աչալուր լինենք։ Եթե ստեղ մենք ունենք բարեկամ այս սահմանին, ապա միայն Իրանն է դա։ Որքան է, որ մենք ենք շարժվված, նույնքանով Իրանն է շարժվված, որպես այդ սրտանը չի լինում։ Հիմա սա է միջակը։ Եվ քանի որ նրանք շատ մոտ է և ունեն կրկնվել ժամանակակից ծինատեսակներ, մենք ավելի կան, պետք է զգոնինանք։ Օրինակ մասնավորապես ինչպես պանում Եղազյան, պաշտպանության ինչ քայլեր կարող ենք մենք ձեռնարկել, եթե իսկապես արդեն օրհասական լինի, այդ վտանգռյալ լինի եւ ինչ միջոցներով ներդրացել։ Ամենապես հարստանգերություն ձեռնարկել։ Ասեմ ես, ամենաառաջերդին պետք է հակառակորդային պաշտպանություն ուներ դնել նոր հիմքերի վրա։ Ես ասացի, որ 300 կիլոմետր վրայն դնում, եթե թուրքերը հանկարծ պատահական, այսպես ասեմ, չակերտը մեջ պատական մի կան տրամադրեցին, ապա նրանք անմիջապես կայացնում են Հայաստանի գլխին և երկնքում։ Եվ որպեսզի դա չլինի, մենք այսօրվանից մեր հակապաշտպանության, օտային, հակաօտային պաշտպանության դոկտրինան պետք է նաև ուղենք այդ ուղղությամբ։ Վաղը միսօր ուշ կլինի, իսկ դրանք գումարներ են, դրանք բյուջետային նոր հատկացումներ են։ Դա այնպես չէ, որ ցանկացան և վաղը դա իրագործվեց։ Դա լրջագունս ներդրումներ են։
Միգուցե այստեղ պետք է համայն հայությանը ոչ գնան։ Որպեսզի կարողանան մեր երկրի պաշտպանել։ Ամեն վայրկյան դա կարող է լինել։ Իսկ որ թուրքերը պատահական միջանցված կանեն, 300 կիլոմետրի համար ինչ է։ Ինչ է 300 կիլոմետրը։ 20-25 րոպեի քիչ։ Այնպես որ պետք է շատ ուշադիր լինել։ Դեմա չնայած որոշակի բան փոխվեց, նույնիսկ արդեն միացան քերին առաջարկեց, որպես Ռուսաստանը եւ Իրանը համատեղ միացան նրանց որոշեն այդ հրեշի ոչնչացման ծրագիր կազմել։ Բայց ուժի ծրագիր կազմել մենք պետք է պաշտպանված լինենք։ Ուստի դրա վրա պետք է չդնենք, որ բանը մյուսը կարող ոչնչացնել։ Նրանք դա հեշին են ոչնչացնում։ Դա առաջի խնդիրը, երկրորդ խնդիրը։ Այստեղ մեկ ուրիշ ծրագիր է կատարվում Եվրոպայի համար։ Ըստ ես պետության, իսլամական պետության այս ահաբեկիչների Եվրոպան լրջանում ստանդված է։ Այն որ ասում են այդ հաստականների մեջ 4000 մոտավորապես երթյալ իսլամական պետության ահաբեկիչներ կան, իսկ ով ասում որ 4000։ Իսկ ում հայտնի թե այսօր Եվրոպայից ֆրանսացիներ, անգլացիներ, իսպանացիներ ազգությամբ քանիստ են կրվում իսլամ ընդունած, քանիստ են կրվում նրանց շատ է։ Միակ դրանց են հիմար է։ Միակ հիմար է են մահմեդականերին, որոնք գնացել են Եվրոպայից և այսօր զենքերը ձերտերին այնտեղ կրվում են Սիրիայում և Իրաքում։ Դրան պատկերացրեք, որ դրանք իրենք ասում մոտավորապես 10,000 զինյալի մասին։ Այսինքն Եվրոպացիներ այսօր ասեմ, երեխայի տրամաբանության հավասար բաներ են խոսում, ասում են Եվրոպայի բնակվում 508 միլիոն մարդ և ինչ կարող են անել 15-20,000 իսլամիստներ։ Բայց չէ, որ ահաբեկիչը, մեկ ահաբեկիչը հնարավորություն ունի 100 մարդկանց ուղղակի սպանելու։ Եվ են այսօր իրենք շատ հանգիստ ընդունում էին փաստականները։ Այսօր տեսան, որ արդեն հնարավոր չի։ Երեք չառաջերը արդեն ջրանետները փորձեցին կանգնեցնել մարդկանց։ Նստած որոշում են Մերկել առաջարկման 60 միլիարդ դոլար, որպեսզի որպես օգնություն որ փաստականներին հնարավոր։ 60 միլիարդը պետք չի տալացի։ 60 միլիարդը պետք է տա կանգնեցնեն Սիրիայի պատերազմը, Իրաքի պատերազմը, մարդկանց բնակարանները վերականգնել, որպես այդ մարդիկ պաշտպանական չդառնան։ Ընդհանրը սա է պետք անել։ Իսկ իրենց առաջին և վերջին նպատակը Սիրիան կործանել։ Առաջին և վերջին նպատակը Սադամին կործանեցի, Սադամին կախեցի, ինչի վերածեցի ծաղկուն Իրաքը, Կադաֆին վերածեցի, բռնաբարել տվեցի, հետո ցցի հանեցի Կադաֆին։ Այսօր Լիբիայը մարտակերություն կա։ Ես մի քանի անգամ ես մի կասել եմ։ Ցավոք սրտի մեզով Լիբիայի մասին ոչ մի չեմ ասում։ Ինֆորմացիան զրո է Լիբիայը։ Լիբիայը կներեք ինձ, 2% չի դրվել բռնաբարելու։ Ջամախիրի է կոչվածը կոմունիզմ է, մաքուր կոմունիզմ է, այն կոմունիզմը, որ մենք անցել ենք, ասկի ես եմ անցել, դուք չեք անցել, դասագրքային կոմունիզմ է, Ջամախիրի է կոչվածը։ Երկու մեկ հավասար, եթե 10 պարանային խանութ կար Տրիպոլիում, 10 էլ ուրա խանութ կար նույն Տրիպոլիում հակդեմ դիմաց, որտեղ ամենից ձերի է։ Ընդհանրը պետք է ներկայացնել երեխայի ծննդականը։ Հագուստ, բարե, Լիբիան միակ երկիրն էր աշխարհի, որտեղ բնակիչը ոչ մի հարկ չեր մուծում։ Միակ երկիրն էր, իհարկե այդպիսի երկիր կա նաև, ջեի և Եվրոպյան լիգի համար, դա աշխատում էր այդպես, բայց Լիբիայում ընդհանրապես հարկ և մուծումներ չկային։
Միակ երկինն է, որ նորապսակներին վերջիկի ուղղ տալիս էր ցցի համաս կադաֆին, դա 63,000 դոլար է նորապսակներին, բնակարան գնելու համար։ Մի անվա, գնում էին զակ, ստանում էին գումարը ու բնակարան գնում։ Ես չտվարկեմ, ես որ լինյան չի խնդիրը, որ դա շատ ջամախիր էր կոչված, դա մանկուտ կոմունիզմ էր։ Եվ որոշեցին, որ ասացին, որ ջամախիրում չկա ժողովրդավարություն, եկեք հաստատեցին ժողովրդավարությունը։ Այսօր անիբալիզմ կա Լիբիայում։ Ինչի շնորհիվ, որտեւ եկան, որոշեցին, որ սխալ է ապրում այս մարդը, պետք է ճիշտ ապրի, հիմա ճիշտ է ապրում։ Բաժանված է 39 կրաների միջև, եւ այդ արյունը անընդհատ 100 տարի հորդելու է։ Իսկ այդպիսի երկիր չէ իհարկե Իրաքը, բայց ինչ ստացան Սադամի կործանումից հետո, նախ եւ առաջ այդ որ թափարում են այդ փոքրիկ սրվակը, նման բան չկար, այդ զենքը գործում չուներ, պետք էր ուղղակի ոչնչացնել Իրաքը։ Ես ձեզ մի բան ասեմ, որ 100% նավթի համար դա չարվեց։ Մենք ուծե դա ուրիշ ծրագիր է, որ այստեղ չեմ բարձրացնի։ Նրանց ավելի շատ թանգարանն է հետաքրում, Համուրաբիի թողած տախտակները, քանց նավթը։ Ինչևից է, որտեղ մտա ժողովրդավարություն ամրագրելու, այդ երկրները ոչնչացվեցին։ Եվ այս դիաշ կոչված, իսլամական հանրապետություն կոչվածը, այս ուղղակի սադիստների հավաքածուն, ահաբեկիչների, նրանց հանգիստ հայացքի ներքո ստեղծվեց և ֆինանսավորման, որը արդեն ողջ տարածած շրջանի համար դարձել է դրողությունը։ Եվ քանի որ մեր երկրը շատ փոքր է, մենք 29,000 քառակուսի կիլոմետր պետք է պաշտպանենք, 2-2 թռիչքով ի վիճակ են ամեն ինչ վերացնելու։ Նորից են կրկնում, ընդամենը 300 կիլոմետր է, ուղիղ գծով։ Ճանապարհը բացվեց, կկանգնենք շատ լուրջ խնդիրների առջև։ Դրա համար այսօրվանից պետք է ուղիղ քարոզել, որպեսզի մեր բարեկամները, մեր հարազատները, մենք չունենք բյուջետային միջոցներ, մենք պետք է գումարը հայտարարենք մեր անվտանգությունը ապահովելու համար։ Շնորհակալություն։ Հարցերը կա։ Դուք խոսեցիք քրդերի եկեղեցիների ջարդերի մասին, ինչքանով է ձեր կարծիքով քրդերը այստեղ զոհի դերում, որովհետև կոնկրետ ցեղասպանության հիմքում ավելի շատ լեզուներն էին, քան քրդերը։ Ինչ եք կարծում, արդյոք այստեղ քրդերը զոհ էին, թե ինչ-որ չափով լեզուների մահը նրանց քաղաքական հարցերը կարող են ուղղել։ Նա խոսել է զոհ։ Ես դեր անակոս ինչում եմ քրդել, ես ասեմ, որ եզդիների համդեպ ընդհանրապես սկզբից եզդիների համդեպ սկսվեց, և այդ խալիֆը, թերթի գնանք 13-րդ դար, 13-րդ դարում որոշեցին, որ Մլաք Տաուզին դա սատանան, այսինքն Մլաք Տաուզի սատանայի վերածելը կատարեցին իմամները, հատուկ արեցին, որ իրենց ձերս պահեն Շամսի երկրպագրուց, Շամսի երկրպագրուց։ Քրդերի որ դա հաջողվեց, քրդերը այսօր զրկեց, իրենց զրկել են, եթե ամենակարևոր դասից, իշխանական դասից, եթե եզդիները ունեն, բաժանված են մրիտների, չեխերի և քիրերի, ապա քրդերի մոտ մնացել են միայն չեխերը և մրիկները։ Նույնիսկ քրդեր կա, որ փիրի մասին գաղափար անգամ չունեն։ Եզդերը պահպանեցին այս գրոնը, քրդերը ասիմիլացիա են ենթարկվեց։ Առաջին հարվածները եզդիների, հենց Մլաք Տաուզի, այսպես կոչված, նրանց պատկանելը ոչնչացնելու սկզբունքն է դրված խալիֆի առջև։ Այսօր հիմնականում ամբողջ այդ հարվածը իրենց վրա կրում են քրդերը։ Եվ լրջագույնս քրդերը եզդիների հետ կանգնացել է սահմանին։ Հակառակ դեպքում միգուցե Սիրիայի հետ հատվածը չէր ունի, և նրանք միջև բանդակ կհասնեն։
միակ ուժն է նրանք այսօր, որոնք դիմակայում են իսլամական պետությանը։ Իրաքի ներողություն, իրաքի սիրական բանակի, բանակին շարժված սիրական բանակը եւ քրդերը ելնելու են։ Ռադիոյան դերակատարական ծառայություն ես չգիտեմ, ես ինքս էլ հարց հանջելա, նախինում դինելով հա ձեր բետի տեղակալ, ինչպես կգնահատեք Գորգ Հակոբյանի մեկնաբանությունը, որ օգոստոսի ով ցանկանա կարող է անցնել Ադրբեջանի Երեք ես մոտ 14 անգամ նրա մասին խոսացել եմ, այսօր 15-րդ անգամ։ Ինչպես է գնահատում այսօր ԱԱԾ-ի գործունեությունը համար ես պետք է իրապետեմ թվերին, որ ես չունեմ եւ չեմ կարող ունենալ այսօր, այդտեղ դրանք փակ թվեր են։ Բայց գնահատականը կարող է, որ ԱԱԾ-ը իրավունքի հետ արժանի ԱԱԾ-ն է կազմակերպությունը, որը եթե արեց հայտարարություն, ապա գործողություն պետք է հետևի։ ԱԱԾ-ն իրանք չունի ասելու, որ Զորի Կոստանդյանը անցել է իրավական սահմանը, այն նշանակում է, որ երբ որ այդ սահմանը անցնում եք, այս գիծը անցնում եք, ինչ իրան նշել են հայտարարության մեջ, հայտնվում եք արդեն այստեղ եք հայտնվում, որտեղ աշխատում օրենսդիրքը, որը բարի է քրեական օրենսդիրքը կոտվածին համապատասխան քրեական գործ կառուցեք, թող նախաթեմծես բավի Զարուհի Կոստանդյանը, այդ հայտարարությունը ինչի է հարկավոր, այդ մանկապարտեզին մանկարտակի մի բան ասա, ի՞նչ հայտարարություն, ցանկանում եք լռել, ցանկանում եք բան ասել Զարուհուն, մոռանում եք, որ դուք պետք է դա իմանաք առաջ, մոռանում եք, որ Զարուհի Կոստանդյանը պատգամավոր է, եթե պատգամավոր է, ապա ունի անձեռնամխելիություն։ Մարդը ստատուսով որ տված է այդ։ Հիմա ի՞նչ հայտարարության մասնակց խոսքը։ Մտեք ԱԺ-ը, գնացեք Էթիկայի հանձնաժողով, հարցերը բարձրացրեք և Զարուհին պատժեք, եթե մի բան այն չի։ Այդ հայտարարություն չի կան։ Ես Վահան Մարտիրոսյանի հետ կապված, որ ինքը անհանգիստ կարողացել է անձեր ժամանի և Գորգ Հակոբյանը ասում է, բոլոր դեր կարող է դեր ժամանակ։ Դե հիմա ի՞նչ ասել, հա լրագրողը հարց է տալիս, նայ ի՞նչ պետք է պատասխանի, միայն մի բան պատասխանի, հիմա դուս է դրել իրանից անգամ։ Ես չեմ անում, այդ հարց ինձ տեղի տվել են, նախ եմ առաջ այդ պիտած ունքերով այդ հիմայի մասում չեմ ուզում խոսում, որտեղ զզում եմ, ես CBS, իմ արմանյակային կապը CBS դրանց հերոստարը ալիքը կարողանում վերցնել և ես դիտել եմ, այն որ դուք դիտել եմ այդպես չի, մեկ ժամ 45 դեպի դիտել եմ նրա բենեֆիսը, այսպես ասած, և միաժամանակ եկա այն կարծիքի, ես դրանից առաջ մտածել եմ, որ դա այդպես չի, ռուսը հավանականը հարցան հավաքագրել է, որտեղ այն ամբողջ հարցաշարը, որ տրվում էր նրան և սրա պատասխանները, դա հայի պատասխան չէ, դա օտարերկրյա գործակալի կներեկին շամբորդու պատասխաններ էին, նույնիսկ այն հարցերի մասին, որ ես բազմիցս խոսացել եմ և արկայելել եմ շատ խիստ, նույնիսկ ասենք այդ նմանատիպ հարցեր, որ ինքը պատասխանում էր, ինձ զվանքը գալիս էր, թե սա ինչպես կարողանում մեր շնամուտ տանը մեր մասին սենց խոսալ, երբ որ ես ձեր հետ խոսում, սա մի բան, իսկ ընդեղ խոսալ եմ, դավաճանություն ասածը շատ մեր բառ է դրա։ Նրան, ինձ ասեմ ես, լավ, քանի որ դուրված բառը ասեմ, նա այն իրիցը, որոնք մեկ անգամվա օգտագործման ժամկետ ունեն, որից հետո դեն են շվարտում։ Ինչպես? Չէ, հարկավոր չէ, ինչ եք սպանում։ Սպանում ու շվարտում։ Ինչ եք սպանում, ինչ եք ոչ չասնում։ Չեմ կարող անում, դիսարտել, ու կստացել։ Պարոն Եղազյան, բայց հետա ուզման մեջ գտնվող անձը ո՞նց այդ հանգեցությամբ սահմանափակվում։ Այսինքն ազգային անվտանգությունը արգելքով դրանով պետք է զբաղվի, ստուգում է Զարուհի Կոստանդյանի հայտարարությունը, ասենք հարցը ինձ հարցերը մի տվեք, որով ես պետք է օրինակ պաշտպանեմ։
չեմ ուզում պաշտպանել։ Դուք հարցեր եք տալիս, դրան պետք է պաշտպանեմ։ Ո՞նց չեմ պատասխանում։ Ես պահպանության մասով ասում եմ։ Առանձին կասեմ ձեզ։